Ինչու համաձայնեցիք ես պաշտոնին? Ինչու համաձայնեցիք ես պաշտոնին? Նիկոլ Նիկոլ Փաշյանի հետ ամսի 16-ին բախում ունեցաք, ինչու համաձայնեցիք? Ասում եք, որ նա պրովոկացիա է տանում եւ այլն։ Եթե քիչ, այմա ես համաձայնվեցի, որ ցույց տամ մեր հանրությանը, որ ոստիկանությունը իսկապես կանգնած է մեր ժողովրդի կողքին։ Ինչի՞ է սկսելու առաջին քայլերը։ Ո՞նց է դա հիմնավորելու, որ ոստիկանությունը ժողովրդի կողքին է։ Ոստիկանության գործառույթները բազմաթիվ են, շատ են։ Պարոն վարչապետը խնդիրներ է դրել ոստիկանության առջև, առաջնայերն են դա հանցավորության դեմ պայքարը, կոռուպցիան դեմ պայքարը, այն նման հարցերից ենք սկսել։ Պարոն Օսիպյան, ցույցերը ժամանակ կային խմբեր, օրինակ Բովակ Ասպարյան, Տիկնազորի պետին, Մայր Սետրակյանի, որոնք խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնություններ էին կիրառում։ Այս խմբերի ճակատագիրը դուք վստահաբար տեսել եք այդ կադրերը, այս խմբերի ճակատագիրը ոնց եք պատկերացնում։ Տեսել եմ անկից ասած, բայց ոչ լրիվ տեսել, քանի որ ես հնարություն չեմ ունեցել, գտնվել եմ փողոցում ժողովրդի կողքին։ Եթե կան նման դեպքեր, անկախ ճանաչենք ով ով է, օրինքի առջև բոլորը հավասարին պետք է պատասխանեն։ Փոփոխությունը միշտ է ոստիկանությունը։ Դուք ինքներդ նախաձեռնելու եք կադրային փոփոխություններ, հատկապես տեղակալների եւ մյուսների մասով արշավության պետերի։ Երանուսյանը շարունակում է մնալ համակարգում, պարոն Օսիպյան։ Գիտեք, այսպես ես պատասխանեմ այդ հարցին, նորից եմ հետաքննվում, հա։ Եթե դա ապացուցի որևէ մի անձնավորություն, անկախ նրանից, թե դա պարոն Երանուսյանն է, թե գնդապետ Օսիպյանն է, թե որևէ մեկն է, օրինքի արժե բոլորը հավասարի պետք է պատասխանատվություն։ Վլադիմիր Գասպարյանի հետ քննարկում ունեցել եք մինչև ընդունելը առաջարկը։ Ոչ։ Իսկ ներողասը նախկինում չկա քննարական կոռուպցիան վերացնելու, որ հիմա կա եւ պետք է դուրսացավ աշխատանքներ տալու։ Միշտ էլ եղել է, միշտ էլ պայքարվել է այդ հարցին ես, գիտեք, ինչ կպատասխանեմ, քանի որ ես մայրաքաղաքի արտաքին ծառայության պատասխանատուն եմ, ու լավ էլի շատ հասար